Երևան պատանեկան սիմֆոնիկ նվագախմբի առաջին փորձն է։ Երաժիշտները 6-ից 16 տարեկան են։ Առաջիկա 8 ամիսներին շաբաթական 3 անգամ փորձ, անդադար պարապմունքներ ու արդյունքում նոր բեմեր։ Նորաստեղծ նվագախմբի ծրագիրն է։ Այսօր մեր առաջին փորձն է տոնական դրամատուրգիան երեխաների մոտ։ Շատերը կան, ովքեր որ երբեք նվագախմբում չեն նվագել, սա իրանց համար շատ լավ եւ մեծ առիթ է այս նախաձեռնությունը, որ վերջապես ու հենց այս տարիքից նրանք կնվագեն սիմֆոնիկ նվագախմբում եւ այդ նվագախմբային նրբությունները այդ ամբողջ գաղտնիքներին արդեն կսկսեն տիրապետել հենց այս տարիքից։ Նորաստեղծ նվագախմբի գեղարվեստական ղեկավարն ու գլխավոր դիրիժորը Էդուարդ Թոփչյանն է, որն անձամբ է մասնակցել երաժիշտների ընտրությանը։ Երկու ամիս մայրաքաղաքի 25 երաժշտական և արվեստի դպրոցներում երաժշտական լսումներ են կազմակերպվել։ Լսումներին մասնակցեցին դպրոցներից 500 երեխաներ, ընտրվեց ընդհանուր առմամբ 80-85 երեխա, նաև նվագախմբում ընդգրկվեցին մինչև 20 այն երեխաները, որոնք 1-2 տարի առաջ ավարտել էին երաժշտական արվեստի դպրոցները, ցանկություն էին հայտնել ներգրավելու այս նախագծի մեջ, ընդհանուր առմամբ նվագախումբը 100-105 հոգուց է բաղկացած։ Աշխարհում ընդամենը մոտ 10 երկիր մայրաքաղաքային պատանեկան նվագախումբ ունի։ Նրանց շուտով նաև Երևանը կմիանա։ Համույթի կենսունակության ապահովման համար 3 խնդիր է առանձնացվել։ Առաջին հերթին դա այն երեխաները, որոնք ներգրաված են նվագախմբում, կազատվեն ուսման վարձավճարներից։ Այն երեխաները, որոնց գործիքները արդեն իսկ մաշված են կամ այն հնչողությունը չունեն, որ անհրաժեշտ է նվագախմբի համար, կհամալրվեն նոր գործիքներով։ Քաղաքապետանը դա ևս ձեռք կբերի և կնվիրի այդ երեխաներին։ Եվ երրորդ ամենակարևորը, որ փորձում ենք իրականացնել, ամբողջ համակարգը ներգրավել այս նախաձեռնության մեջ, նաև այն դասատուները, որոնք աշխատում են և աշխատելու են երեխաների հետ արտաժամյա պարապմունքների տեսքով, կստանան հավելավճարներ։ Պատասխանատուների խոսքով նվագախմբի ստեղծման հիմնական նպատակը կրթության և ընդհանուր երաժշտական ճաշակի բարձրացումն է։ Ծրագիրը իր շուրջն է հավաքել ավելի քան 500 հոգու։ Դրանք երեխաներն են, դասատուներն են, դպրոցներն են, որոնք աշխատելու են։ Ընդհանուր 8 ամիսների համար նվագախմբի համար ծախսվելու է համայնքային բյուջեից շուրջ 80 միլիոն դրամ։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյանի գնահատմամբ այսօր երաժշտական կրթության որակը ցածր է։ Քիչ են երիտասարդ երաժիշտներն ու դիրիժորները։ Այս նվագախումբը կարող է ապահովել նաև ֆիլհարմոնիկ նվագախմբի սերնդափոխությունը։ Այս ամեն ինչը հաջողվելու դեպքում շատ կկարևորի Հայաստանում դասական երաժշտության նշանակությունը և դիրքը, և իհարկե կտրուկ կբարձացնի որակը և կապահովի ապագա։ Մենք ունենք հրաշալի ֆիլհարմոնիկ նվագախումբ, բայց ես չգիտեմ ինչ կլինի իրեն հետ 10 տարի հետո, երբ որ կարիք լինի, ասենք թե 40-ից 50 տարեկանին գտնվող երաժիշտներին կամաց-կամաց փոխել, չկան նրանց փոխողները։ Այս նվագախմբի առաջին համերգը կլինի հունվարին։ Նրանք կկատարեն Շուբերտի «Անավարտ» և Հայդենի 100-երորդ սիմֆոնիաները։ Երևանից հետո պատրաստ կլինեն նաև միջազգային բեմերին, իսկ մինչ այդ լավ սև աշխատանք անենք, որ մեծ բեմերը հելնենք։ Էմիլիա Հոսյան, Էդվարդ Մինասյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։